Մարտի 14-ը հայաստանյաց առաքելական եկեղեցի նշում է որպես Սուրբ Գրիգոր Լուսավորչի մուտքնի խորվիրապ։ Այդ առիթով վիրահյոց հոգևոր թեմի հայարտուն կրթամշակութային կենտրոն երիտասարդական բաժնի մի խումբ հավատացյալներ ուխտագնացություն էին մեկնել Ախալցիխի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցի մասնակցելու այդ օրվա սուրբ պատարագին։ Մեր նկարանող խումբը նույնպես գտնվում էր պատարագին։ Դիտենք սյուժեն։ Ախալցիխեի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցին վիրահայ հավատացյալների համար վերջին 200 տարվա պատմության քառողիներն անցած և ժամանակին Ախալցիխեի 13 գործող եկեղեցիներից մինչև այժմ կանգուն մնացած հայ առաքելական եկեղեցին է և հոգևոր կենտրոն։ Այն կառուցվել է 1832 թվականին Էրզրումից և Ղարսից գաղթած հայերի կողմից։ Համարձակորեն կարելի ասել, որ այն Ախալցիխեի և այս շրջանի Սուրբ Գրիգոր Լուսավորչի անունը կրող միակ եկեղեցին է։ Եվ քանի որ մարտի 12-ը համարվում է նրա խորվիրապ մուտքի օրը, հայ հավատացյալներն այն նշում են առանձնակի խնդաղատանքով։ Մեր Գրիգոր Լուսավորիչ եկեղեցին ընդհանրապես դա 5 եկեղեցի է Ախալցիխայի մեջ, որը գրում է 10-րդ դարից, բայց ինչ վերաբերվում է այս տոնի կաբակցությամբ, արդեն ավանդություն է դարձել բոլոր կողմերից, անգամ թիլվիզից գալիս են երիտասարդները, որոնք իրենց ուխտը այստեղ աղոթելու, վերանորոգելու, այն խնդրելու սրտի բարեխոսությունը։ Հիշեցնենք, որ Գրիգոր Լուսավորիչը արշակունների տոհմի խոսրով թագավորի որդի տրդատի անձնական քարտուղարն էր և նրա համախոհը պարսիկների դեմ պայքարում։ Սակայն դաստիարակվելով Կեսարիայում քրիստոնեական շրջապատում Գրիգոր Լուսավորիչը հալածվում է տրդատ թագավորի կողմից և ահավոր չարչանքներից հետո մնում է անդրդվելի հավատարիմ քրիստոնեությանը։ 287 թվականին տրդատ թագավորի հրամանով Գրիգոր Լուսավորիչը նետվում է բանդ Արտաշատի խորվիրապ գետնախոշը, որտեղ և անց է կացնում իր կյանքի 15 տարիները։ Այսօր մոտ 50 հոգանոց խմբով Թբիլիսիից որոշեցին երիտասարդներով ներկա գտնվել Ախալցիխայի Սուրբ Գրիգոր Լուսավորչի եկեղեցում, որովհետև այսօր Սուրբ Գրիգոր Լուսավորչի տոնն է երիտասարդների համար կարևորագույն է շատ կազմակերպել նմանատիպ օգտագնացություններ, որպեսզի երիտասարդները ավելի ընդգրկվեն եկեղեցական կյանքում։ Հավատնշենք, որ նման ուխտագնացություններ վիրահայոց հոգևոր թեմի հայրտուն կենտրոնի երիտասարդները հաճախ են կազմակերպում Ջավախեթի, Ծալկայի, Ախալցիխեի շրջաններ, ընդ որում ոչ միայն հայկական եկեղեցիներ, այլև վրացական, մոտիկից ավելի ծանոթանալու հայ և վրաց պատմամշակութային հուշարձանների հետ։ Վերջերս նրանք այցելություն էին կազմակերպել Կախեթի շրջանի, Ալավերդի, Բոդբե, Շուամթա, Սիղնախի, Նեկրիսի պատմական վայրերը։